Դիլիջան քաղաքի բջջային հեռախոսների խանութ սրահում տեղի ունեցած ողբերգական դեպքը պարզվում է ունի բավականին մեծ եւ հետաքրքիր նախապատմություն։ 32-ամյա տղամարդը մտնելով խանութ սրահ, ատրճանակից կրակոց է արձակել աշխատակցուհու ուղղությամբ, որից հետո նույն ատրճանակով կրակել է նաև ինքն իր գլխին, ինչի պատճառով հենց տեղում մահացել է։ Դեպքից անմիջապես հետո նշված խանութ սրահի աշխատակցուհին, ով պարզվել է, որ հիշյալ տղամարդու կնոջ քույրն է, տեղափոխվել է բժշկական կենտրոն, սակայն ցավոք վերջինիս կյանքը փրկել չի հաջողվել։ Իրավապահները դեպքի վայրի զնության ժամանակ սեղանին հայտնաբերել են թղթապանակ, որում առկա է եղել 32-ամյա տղամարդու անվամբ թողնված ձեռագիր գրառում, կնոջ քրոջը սպանելու շարժառիթի վերաբերյալ։ Տղամարդը մտնելով բջջային հեռախոսների խանութ սրա, աշխատակիցներից մյուսին խնդրել է հեռանալ, ասելով, որ այստեղ սպանություն է տեղի ունենալու։ Աշխատակիցը չի հեռացել, տղամարդը հանել է ատրճանակն ու կրակել իր կնոջ քրոջ ուղությամբ, որից հետո հենց այս խանութ սրահում ինքնասպան եղել։ Դիլիջան քաղաքում կատարված սպանության եւ ինքնասպանության դեպքի հանգամանքներն ու պատճառները հետաքրքրության մեծ ալիք են բարձրացրել հասարակության շրջանում։ 32-ամյա տղամարդը մտնելով Դիլիջանի բջջային հեռախոսների խանութ սրահ, իր մոտ պահվող մակարով տեսակի ատրճանակից կրակեր արձակել աշխատակիցներից մեկի ուղությամբ, որից հետո ինքնասպան էր եղել։ Ինչպես հետագայում պարզ դարձավ, սպանված կինը հանդիսացել է 32-ամյա տղամարդու կնոջ քույրը։ 2024 թվականի ապրիլի 3-ին ժամը 11:55-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում է ստացվել, որ Դիլիջան քաղաքի Մաքսիմ Գորկի փողոցի վրա գործող մոբայլ կենտրոնը սպանություն է տեղ ունեցել։ Նույն օրը ժամը 12:51-ի սահմաններում կրկին օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում է ստացվել, որ Դիլիջան բժշկական կենտրոնը տեղափոխվել քաղաքացի հրազդաների վնասվածքով, որը գիտակցության չգալով մահացել է։ Անմիջապես հրազանգից հետո դեպքի վայրենք մենք Տավուշի մարզային վարչության պետը, Դիլիջանի բաժնի պետը օպերատիվ խմբի կազմով, որտեղ պարզվել է, որ Ավակյանը իր մոտ գտնվող մակարո տեսակի ատրճանակով կրակի արձակել Ավետիսյանի ուղղությամբ, այն հետո նույն ատրճանակով ինքնասպան է եղել դեպքի վայրում։ Ձեռնարկված միջոցառման ընթացքում պարզվել է, որ սպանվածը հանդիսանում է սպանողի կնոջ քույրը, իսկ տվել դեպքում կինը Հայաստանի Հանրապետությունում չէր գտնվում։ Խանութ սրահը, որտեղ տեղի էր ունեցել ողբերգական սպանությունը, մեր այցի ժամանակ գործում էր։ Աշխատակիցնով սպանության օրը աշխատանքի էր եւ ականատես էր եղել դեպքին, մեր նկարահանման ժամանակ տեղում չէր։ Մեզ հաջողվեց վերջինիս հետ կապ հաստատել եւ զրուցել հեռախոսով, սակայն վերջինս ոչ միայն չցանկացավ մասնակցել նկարահանմանը, անգամ չթույլատրեց ձայնագրում իրականացնել, ասելով, որ դեպքից հետո դեռևս չի կարողանում ուշքի գալ եւ տեղեկությունը հայտնել չի ցանկանում։ Սրահի աշխատակցուհին, ով դեպքի օրը եւս աշխատանքի էր, մեզ հետ զրույցում վերհիշեց դեպքի օրը տեղի ունեցած իրադարձությունները։ Հա, եղել է, ուղղակի դուրս է եկել այդ ընթացքում, դրսում ձյան սուպերմարկետ մտավ, ներս եկա, արդեն այդ իրավիճակը կատարվել էր։ Իսկ որ մտակ ինչ տեսակ։ Չէ, շողացի ներս մտնեմ, դրսից տեսա, այդ արդեն մահացած շողացին որ առաջկում։ Դեկտեմբերի ամսից հետ ինքը այստեղ աշխատանքի անցել ու պատահականորեն չգիտենք ինչպես անդունվել եւ վարել։ Տեղեկությունս այն էր, որ Երևանի մասնաճյուղերից մեկում էր պրակտիկան անցել ու տեղափոխվել էր այստեղ։ Հետո ընտանեկան այդպիսի հարցը չեն քննարկել, բայց այստեղ եկել էր, որ ինչ-որ կոնֆլիկտ կար։ Ընդհանուր առմամբ շատ զուսպ հավասարը կշռված կին եղել։ Երկու երեխա, անջոպած 5 եւ 4 տարեկան աղջիկներ են, ամուսինն է, կապացտատել եմ գնացել այդ ցավակցելու իր ամայրիկին էլ այդ տեսել, բայց ինքը չի հաշվում այդ դեպքի հետ։ Կատարված դեպքի վայրի զննությամբ խանութ սրահի սեղանին իրավապահները հայտնաբերել էին նաեւ թղթապանակ, որում առկա էր եղել 32-ամյա տղամարդու անվամբ թողնված ձեռագիր գրառում, կնոջ քրոջը սպանելու շարժառիթի վերաբերյալ։ Դեպքի վայր մեկնելուց հետո պարզվել է, որ դեպքի վայրում հանցանկատարած անձի դին է գտնվում, նրա մոտ գտնվող ատարճանակը, որով կատարել է հանցագործությունը եւ իր կողմից թողնած երկտողը։ Ըստ ստացված տեղեկությունների, Ավակյանը իր կնոջ հետ ամուսնալուծվել էր մոտ 1 տարվա ինչ-որ պատմություն է, որը ընթացքում անդադար փորձել են միավորվել ընտանիքը, սակայն հարցերի շուրջ ցակած
խնդիրների պատճառով եկել է եւ այդ բարձաբանում կատարել ընթացքում տեղի ունեցած դեպքը։ Սպանված կնոջ բարեկամուհին մեծ զրույցում մտաբերեց որոշ դրվագներ։ Լարված հարաբերություններ եղել են, սակայն որ նման դեպք տեղի կունենա, ընտանիքի անդամները չեն պատկերացրել։ Արցախից տեղափոխվելուց հետո այս անորոշություններից, այդ քաոսից սպանելուց հետո ուղղակի չգիտենք այդ մնալու պահը ինչպես անենք, որ բոլորս միասին լինենք, ու իրանց կողմից առաջար եղավ, որ տուն էին ուզում վերանորոգեն, որ իբր վերանորոգեն, մենք մնանք, հետո վարձ չեն տալու էլի, որպես լավություն, բան սենց, ու եղբայրս սենց հարմար գտա, որ հա, լավ կլինի, ու բոլորիս ասեցին հույրը տնտանիքի հետ, բոլոր եկեք մեր տուն, և ռեմոնտ կանեմ այն մյուս տունը, կվերանորոգեմ, հետո էլ կմնամ, մի քիչ ժամանակ տևի էլի, մի շաբաթ, ու տենց արեցինք, մեզ լավ ընդունեցին, շատ լավ էր, ամեն ինչ շատ յոգ ջել ընդունեցին, ամեն ինչ կարգին էր, հետո ես առանձնացա այդ գտնելով, որ մի շաբաթից ոնց որ ավելանում այդ վերանորոգման աշխատանքները, ես պատրաստ չեմ իմ երեք բալիկների հետ, նեղություն տամ մարդկանց, ու մայրիկին ճիշտ գտա, որ վերցնեմ ու առանձնանանք, ու իրանց տենց ընտանիքի հարաբերությունների մասին տեղյակ չէի, ոնց որ իրանք էլ ամուսնացած էին մի տարի, շատ կարճ ժամանակ էր, հա դե տենց հերվից ճանաչում է տվյալ ազնվորությանը, բայց որ ասեմ մոտիկից ճանաչել եմ, չէ, ուներ տարօրինակություններ, կոպիտ էր խոսում, անգամ չէր նայում կողքը ով է, անծանոթ մարդկանց կողքին նկատողություն կաներ կոպիտ ձևով, բան տենց, ու մի տեսակ, ինձ չէի ընդունում տեսակը, ու ես առանձնացա, արդեն էլ չգիտեմ իրանց մեջ այդ ոնց կենց հղային այդ վեճերը ինչի վերածվեցին, ես մայրիկիս հետ տեղափոխվեցի Դիլիջան հաղացին, ու բան, բայց եղբայրս մնաց, որ դե ասել ենք պիտի անեմ վերանորոգման, տենց ճիշտ կլինի, ինչպես ես տեղեկացա, որ կենց հղային բանի վեճեր առաջացել, ու քույրը ներկա էր գտնվել այդ վիճաբանությանը, ու ինքը մտավ այն պահին, երբ ամուսինը ձեռք էր բարձրացնում քրոջ վրա, ինքը չդիմացավ, որ ու շատ չխայնացավ, պաշտպանեց քրոջը, որ ինչպես կարելի այդ ժամանակ հղի էր քույրը, ու իրոք դա չեմ հասկանում, ոնց կարելի է, ինչքան էլ վատ վիճակում, ինչքան էլ քեզ չտիրապիտես, բայց այդ վիճակում ոնց կարող ես մարդ վրա ձեր բարձրացնել, ու տենց իրանց մեջ տենց մեծ վեճ առաջացավ, իր ախպերները եկան մերի, տենց քրոջը վերցրին, գնացին իրենց տուն, Հրանտն ու մերին էլ միացան մեզ ընտանիքով, դե ոնց հասկացել եմ, ընթացքում փորձել եմ միանալ, լուծում գտնել, ինչ-որ բան, բայց մի խոսքի չեն եկել, ու ճիշտ որոշեցին, որ բան անեմ, քրոջը ուղարկեմ Գերմանիա։ Այժմ կնոջ անչափահաս երեխաներն իրենց խնամակալության տակ են։ Ուզում եք երեխաներին շեղել, ինձանից կախված ամեն ինչ կանեմ, ես չեմ տարբերում, ասում եմ Հրանտին էլ ասացի, երեքն է, հինգը դարձան Հրանտ, չմտածես երբեք, ոխ կտենք անգնացեմ, ամեն ինչ կանենք, մեզանից կախված, մենակ իրանք ուրախ լինել։ Նշված դեպքի հետ կապված Դիլիջանի քնչական բաժնում հարուցել է քրեական վարույթ, որի շրջանակներում կատարվում են նախաքննությունները և նշանակում մի շարք փորձակնությունները, ոնց պատասխանները դեռևս չեն ստացվել։ Մենք փորձեցինք նաև տեղեկություններ ճշտել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից, սակայն քնչական մարմինը նշեց, որ դեպքի հանգամանքները բացահայտելու ուղղությամբ պլանավորված քնչական վարույթային միջոցառումներ են իրականացվում, և այս պահին տեղի ունեցածի պատճառների այլ հանգամանքների մասին վաղ են համարում որևէ տեղեկատվություն հրապարակել։ Ողբերգություն երկու ընտանիքներում էլ, դեպքի մի շարք մանրամասներ ընտանիքի անդամների խնդրանքով, ինչպես նաև նախաքննության շահերից ելնելով չեն հրապարակում։ Բազմաթիվ հարցեր, ամենօրյա վերհիշում և մեծ ցավ, որը զգում են ընտանիքի անդամներն ամեն անգամ, երբ իրենց զանգահարում կամ հետաքրքրվում են դեպքի մանրամասներից, ուստի խնդրում են այսքանով սահմանափակել հանրային հետաքրքրությունն ու թույլ տալ իրենց համակերպվել դաժան իրականության հետ։
Երևանի 47-ամյա բնակիչը անօրինական կերպով շինություն է կառուցել Երևանի 43-ամյա բնակչին պատկանող հողատարածքում և պնդել, որ հիշյալ հողատարածքը գրանցվի իր անվամբ, ինչին վերջինս չի համաձայնվել։ Նշված հարցի հետ կապված 47-ամյա տղամարդը օժանդակության խնդրանքով դիմել է քրեական ենթամշակույթ գրող հայտնի անձի, ով իր հերթին սկսել է սպառնալիքներ հնչեցնել։ Քրեական հեղինակությանը դիմելու և շորթման գործով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 3 անձի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի փոխանցմամբ Երևան քաղաքի քնչական վարչության Ավան և Նոր քվարչական շրջանների քնչական բաժնում պարզվել են Երևան քաղաքի 43-ամյա բնակչին պատկանող հողատարածքը անվանափոխելու հարցի հետ կապված քրեական ենթամշակույթ գրող խմբավորման մասնակցին դիմելու շորթման դեպքերի մի շարք հանգամանքներ։ Մարտի 17-ին Երևան քաղաքի բնակիչը ներքին գործերի նախարարության ոստիկանության Նոր Նորքի բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ 3 անձին սպառնացել են, որպեսզի նա իր անվամբ գնացված ՍՊ-ի հողատարածքը անվանափոխի նշված անձանցից մեկի անվամբ։ Եվ նաև նշել է, որ այդ անձանցից մեկը հանդիսանում է քրեական ենթամշակույթ գրող անձ, իր խոսքերից գողական աշխարհի ներկայացուցիչ։ Դեպքի արդիվ 2024 թվականի մարտի 17-ին քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Ավան և Նոր Նորք վարչական շրջանների քնչական բաժնում քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի առաջին մասի, 324-րդ հոդվածի առաջին մասի և 325-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Երևանի 47-ամյա բնակիչը անօրինական կերպով շինություն է կառուցել Երևանի 43-ամյա բնակչին պատկանող հողատարածքում և պնդել, որ հիշյալ հողատարածքը գրանցվի իր անվամբ, ինչին վերջինս չի համաձայնել։ Նշված հարցի հետ կապված 47-ամյա տղամարդը օժանդակության խնդրանքով դիմել է քրեական ենթամշակույթ գրող հայտնի անձի։ Ուժողը իր անվամբ գրանցված ՍՊ-ի հողատարածքի վերաբերյալ ունեցել է վիճաբանություն ՍՊ-ի հարավանությամբ բնակվող անձանցից մեկի հետ և վերջինիս առաջարկել է օրինական ճանապարհով լուծել իրենց միջև առաջացած վեճը, սակայն հարևանը հրաժարվել է օրինական ճանապարհով լուծել նշված խնդիրը և դիմել է քրեական ենթամշակույթ գրող խմբավորման մասնակցին, որպեսզի վերջինս իր անօրինական ազդեցություն օգտագործելու միջոցով լուծի իրենց միջև առաջացած խնդիրը, որից հետո քրեական ենթամշակույթ գրող խմբավորման մասնակցի իր կնոջ եղբոր հետ հանդիպել է հաղորդում ներկայացրած անձին և նրա հարազատ եղբորը, ինչի ընթացքում քրեական ենթամշակույթ գրող խմբավորման մասնակիցը հարևան է և հարևանի կնոջ ամուսինը սպառնալիքներ են հնչեցրել տուժողների հասցեին և պնդել են, որպեսզի նրանք տարածքն անվանափոխեն հարևանի անվամբ։ Սակայն վերջիններս մերժել են նրանց կողմից ներկայացված առաջարկը և այդ մասին հաղորդում են ներկայացրել ոստիկանության բաժնում։ Քրեական վարույթի շրջանակներում 43-ամյա տղամարդը ճանաչվել է դուժող, զննության են ենթարկվել վերջինիս կողմից ներկայացված տեսագրությունները։ Ինչնորդություն է ներկայացվել քրեական վարույթի օրինականության նկատմամբ փսկողություն իրականացնող դատախազին, նշված անձանց հարևանի նկատմամբ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետով և 325-րդ հոդվածի առաջին մասով քրեական ենթամշակույթ խմբավորման մասնակցի գրող խմբավորման մասնակցի նկատմամբ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետով և 324-րդ հոդվածի առաջին մասով, իսկ նշված հարևանի կնոջ եղբոր նկատմամբ քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին, որը դատախազի որոշման բավարարվել է և վերջիններից ներկայացվել է մեղադրանք։ Դատանի որոշմամբ քրեական ենթամշակույթ գրող հայտնի անձի և 47-ամյա տղամարդու նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը, իսկ վերջինիս կնոջ եղբոր նկատմամբ տնային կալանքը, նախաքննությունը շարունակվում է։ Իր հարևանությամբ բնակվող կանանցից մեկին սպանելու, մյուսի նկատմամբ սպանության փորձ կատարելու համար մեղադրվող 40-ամյա տղամարդը տեղափոխվել է հոգեկան առողջության կենտրոն։ Տղամարդն իր կանչին չարձագանքելու պատճառով մտել է հարևան բնակարան ու սկսել դանակով հարվածներ հասցնել տան անդամներին։ Քննությամբ պարզվել է, որ նույն 40-ամյա տղամարդը նաև բռնություն է գործադրել իր հոր նկատմամբ։
2024 թվականի մարտի 24-ին Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել այն մասին, որ շտապօգնության խմբի կողմից Խորեն Խաչատրյան փողոցի տներից մեկից բուժօգնության են տեղափոխվել նույն տան 64 և 32 ամյա բնակչուհիները՝ կտրած, ծակած, արյունահոսող վերքերով։ Ավելի ուշ բժշկական կենտրոնից հաղորդում ստացվեց, որ իրենց մոտ տեղափոխված 64 ամյա կինը վերակենդանացման բաժանմունքում մահացել է։ Իրավապահներին հաջողվեց պարզել, որ կանանց մարմնական վնասվածքները պատճառել իրենց հարևանությամբ բնակվող 40 ամյա տղամարդը։ Դեպքի արդիվ աջապնակ և Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քերական վարույթ, անմիջապես ձեռնամուխ ընկել Անետ Ազգելի քնչական և վարութային գործողությունների կատարմանը, այդ թվում կատարվել է դեպքի վայրի զննություն։ Դեպքի վայրի զննությունը կատարվել է Երևան քաղաքի Խորեն Խաչատրյան փողոցի 7-րդ տանը, դրա հարակից տարածքներում, որի ընթացքում, ինչպես նշված տանից, այնպես էլ շրջակա հատվածներից հայտնաբերվել են առնանման հետքեր, հայտնաբերվել են նաև հանցագործության գործիք դանակը։ Պարզվել է, որ Երևան քաղաքի Խորեն Խաչատրյան փողոցի 10-րդ տան բնակիչը իր հետ նախապես վերցված խոհանոցային դանակով մուտք է գործել նույն փողոցի 7-րդ տուն, դանակի հարվածներ հասցրել նույն տանը գտնվող 64 ամյա կնոջը և նրա 32 ամյա դստերը։ Հիվանդանոց տեղափոխված 64 ամյա կինը մահացել է, իսկ 32 ամյա աղջկա կյանքը հնարավոր եղել է փրկել։ Իրավապահներին հաջողվել է պարզել, որ 40 ամյա տղամարդն այդ հանցավոր արարքին գնացել է ընդամենը իր կանչին չարձագանքելու պատճառով։ Նախկինում տեղի ունեցած չնչին տարաձայնությունների վերաբերյալ մի քանի անգամ դիտողություններ արել իր հարևանության բնակվող անձանց, ինչի պատճառով իր բնակարանից վերցրել է խոհանոցային դանակ, օգտվելով իր 7-րդ տան դռան բաց լինելու հանգամանքից մուտք է գործել։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Աջապնյակ և Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժնի ծառայողները պարզեցին, որ նշված դեպքից օրեր առաջ նույն 40 ամյա տղամարդը բռնության է ենթարկել իր հորը։ Տղամարդը ոտքերով բազմաթիվ հարվածներ է հասցրել հոր մարմնի տարբեր հատվածներին, որից հետո հայրը փորձել է փախչել՝ վազելով ննջասենյակի դռան ուղությամբ, սակայն որդին վազել է նրա ետևից, հագուստից բռնել և քաշ տվել դեպի հյուրասենյակ, որտեղ հատակին գցելով ոտքերով ու ձեռքերով բազմաթիվ հարվածներ է հասցրել հոր մարմնի տարբեր հատվածներին, պատճառելով ֆիզիկական ցավով զուգորդված մարմնական վնասվածքներ։ Ձեռքերված բավարար ապացույցների համակցությամբ որոշում է կայացվել 40 ամյա տղամարդու նկատմամբ քերական օրենսգրքի 105 հոդվածի 2-րդ մասի 12-րդ կետով, 44 105 հոդվածի 2-րդ մասի 12-րդ կետով և 195 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով հանրային քրական հետապնդում հարուցելու մասին։ Կատարված հանցանքի բնույթն ու եղանակը թույլ էր տալիս ողջամիտ ենթադրություններ կատարել, որ գործունենք հոգեպես անհավասարակշիռ անձի հետ, ինչը նախաքննության ընթացքում հաստատվել է, որ նշված անձը հաշվառված է հոգեկան առողջության կենտրոններում, որի պատճառով միջնորդությունը ներկայացվել Երևան քաղաքի առաջացյալ ընդհանուր իրավության քերական դատարան, նշված անձի նկատմամբ արկադրանքի միջոց բժշկական հսկողությունը ընտրելու մասին, որը դատարանի կողմից բավարարվել է։ Բարույթն իրականացնող մարմնի կողմից միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ որպես հոգեկան առողջության խնդիր ունեցող անձ անվտանգության միջոց բժշկական հսկողություն կիրառելու վերաբերյալ։ միջնորդությունը բավարարվել է և որոշման կատարումը հանձնարարվել հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնին։ Նախաքննությունը շարունակվում է և պարզվում են նշված դեպքերի և դրանց նպաստած բոլոր այլ հանգամանքներ։ Բացահայտվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող հանցավոր խումբ։ Հայտնաբերվել է խմբի կողմից թմրամիջոցների պատրաստման գաղտնի լաբորատորիա։ Արմավիրի մարզի բնակիչ հանդիսացող երկու եղբայրներն իրենց հորեղբոր բնակության վայրենքից օժանդակ շինությունում տեղադրել են կանեպի աճեցման համար անհրաժեշտ սարքավորումներով օդափոխության և ոռոգման համակարգեր։ Իրավապահները նշված լաբորատորիայում հայտնաբերել են կանեպի 23 բույս։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչության, Բաղաշապատի քնչական բաժնի և Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկած միջոցառումների արդյունքում բացահայտվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող հանցավոր խումբ։ Քննությամբ պարզվել է, որ եղբայրներից մեկը թմրամիջոցների ապօրինի շրջանառության նպատակով ստեղծել և ղեկավարել է հանցավոր խումբ, դրանում ներգրավելով եղբորը, հորեղբորը և վերջինի սպորտուն։ Փետրվարի 19-ին ոստիկանության Բաղաշապատի բաժնից ստացվեց հաղորդում այն մասին, որ
Ավետիսյան եղբայրները իրացման նպատակով աճեցնում են շրջանառություն արգելված բույսեր, որոնցից պատրաստում են թմրամիջոցներ և իրացնում են Երևանում և Վաղարշապատում։ Սկսվեց ստուգողական աշխատանքների գործընթացը, տրվեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ անցկացնելու մասին հանձնարարություններ, միջնորդություն ներկայացվեց իրավասու դատարան խուզարկություն կատարելու վերաբերյալ, որը իրավասու դատարանի կողմից բավարարվեց։ Խուզարկություններ են կատարվել ինչպես նշված անձանց բնակարաններում, այնպես էլ կից շինություններում, որտեղ հայտնաբերվել է կանեփի աճեցման համար կահավորված լաբորատորիա։ 2024 թվականի մարտի 14-ին երկու հասցեներով միաժամանակ կատարվեց խուզարկություն, որի ընթացքում հասցեներից մեկում հայտնաբերվեց արգելված բույսերի լաբորատորիա, որտեղ եղբայրները միասնական դիտավորությամբ, ինչպես նաև ներգրավելով իրենց զարմիկին և հորեղբորը, ստեղծել էին հանցավոր կազմակերպություն և աճեցրել էին արգելված տեսակի բույսեր, որոնցից հետագայում արդեն երկրորդ հասցեում հայտնաբերվեց նաև չորացված կանաչադեղնավուն զանգված, որոնք արգրավեց։ Հայտնաբերվեցին զիպ փաթեթներ, կպչուն ժապավեններ, այն հասցեից, որտեղից հայտնաբերվել էր լաբորատորիան, հայտնաբերվեց նաև մակարով տեսակի ատրճանակ։ Նախաքննության ընթացքում նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Նշված անձինք ձերբակալվեցին, միջնորդություն ներկայացվեց իրավասու դատարան նրանց նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, որը իրավասու դատարանի կողմից բավարարվեց։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ հանցավոր խմբում ընդգրկված այլ անձանց առկայությունն, ինչպես նաև թմրամիջոցներ ձեռք բերած անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Մայր և որդի խաբեությամբ ձեռք են բերել մի խումբ անձանց անձնական տվյալներ, վերջիններիս անուններով առցանց վարկեր ձևակերպել։ Քաղաքացիներից շատերը ճանաչելով և վստահելով տրամադրել են իրենց անձնագրերը, քանի որ իրենց պնդմամբ վստահ են եղել անձնագիրը ցանկանում են վերցնել գումար փոխանցելու համար, իսկ իրենց անվամբ վարկ վերցնելու մասին իմացել են միայն այն ժամանակ, երբ դիմել են բանկ ու տեղեկացել, որ չկատարված մի շարք պարտավորություններ ունեն։ Քրեական գործն արդեն իսկ դատարանում է։ Մարիե Վորթի, չարաշահելով իրենց ծանոթ անձանց վստահությունը, խարդախությամբ վերջիններիս անունով բանկերում վարկեր էին ձևակերպել և պատճառել քաղաքացիների նյութական մեծ վնասներ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արմավիրի մարզային քնչական վարչության Վաղարշապատի քնչական բաժնում ավարտվել է Մարիե Վորթու կողմից խարդախություն կատարելու բազմադրվակ դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Իրականացված քնչական և վարույթային գործողություններով պարզվել է խարդախության կատարման մեխանիզմը, ինչպես նաև տուժողների շրջանակը և վերջիններիս հասցված նյութական վնասի չափը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Վաղարշապատի քնչական բաժնում քնված քրեական վարույթի շրջանակը ձեռք բերված փաստական տվյալներով հիմնավորվել է Արմավիրի մարզի 29-ամյա բնակչի և վերջինիս մոր 56-ամյա բնակչու կողմից կատարված խարդախության դեպքեր։ Մասնավորապես Արմավիրի մարզի 29-ամյա բնակիչը իր հանցավոր գործունեության ներգրավելով իր 56-ամյա մորը իրենց ծանոթներից, բարեկամներից խաբեության վստահությունը չարաշահելու եղանակով նրանցից վերցրել են անձնագրերը և բանկային քարտերը, ապա առանց նրանց գիտության, առանց նրանց համաձայնության ձևակերպել են բանկային բանկերում և վարկային կազմակերպություններում վարկեր, ապա դրանք կանխիկացրել են յուրացնելով դրանք։ Վարկերի չափը մոտավորապես ամեն տուժողի դեպքում տարբերվել է 40,000-ից մինչև 500,000 ՀՀ դրամի սահմաններում։ Քննության տվյալներով վերջիններիս գործողությունների արդյունքում տուժել են մոտ 9 անձիկ, որոնց պատճառվել է 3 միլիոնից ավել ՀՀ դրամի գույքային վնաս։ Տուժող քաղաքացիները մտածել են, որ իրենց բանկային տվյալները անհրաժեշտ են այլ երկրից ուղարկված գումարները կանխիկացնելու համար, սակայն որևէ կերպ չեն պատկերացրել, որ իրենց անձնական տվյալները կարող են այլ կերպ օգտագործվել իրենց հարազատ մարդկանց կողմից։ Ընդ որում նշված հանցավոր խմբի գործողությունների արդյունքում դեռևս 2021 թվականի դեկտեմբեր ամսին ևս քնվել են քրեական վարույթներ և մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան, նրանց գործողությունների արդյունքում տուժել են ևս 9 անձիկ,
Այսօր քրեական վարորդի շրջանակներում Արմեն Մարզի 29-ամյա բնակչին ներկայացվել է մեղադրանք 4-ը դրվագ Հայաստանի 2003 թվականին ընդունված Հայաստանի Հանրության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի առաջին մասի հատկանշներով, որը համապատասխանում է ներկայիս գործող քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի առաջին մասին և 6-ը դրվագ Հայաստանի 2003 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետով, որը համապատասխանում է գործող քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետին։ Իսկ 56-ամյա բնակչուհին ներկայացվել է մեղադրանք 6-ը դրվագ 2003 թվականին ընդունված քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի առաջին մասով, որը համապատասխանում է գործող քրեական օրենսգրքի 255-րդ հոդվածի առաջին մասին։ Ներկայացված մեղադրանքում 29-ամյա բնակիչը իրեն մեղավոր է ճանաչել, իսկ 56-ամյա բնակչուհին իրեն մեղավոր չի ճանաչել։ Վերջինս նկատմամբ, որպես խափանմիջոց, ընտրվել է բացակայելու արգել, կազմվել է մեղադրական եզրակացություն, որը ուղարկվել է Արմեն Մարզի դատախազությունը, նախաքննության օրինականության նկատմամբ հսկողությունը իրականացնող դատախազի կողմից այն հաստատվել է և ներկայումս քրական գործը քննվում է դատարանում։ Որպես խափանման միջոց նրանց նկատմամբ ընտրվել է բացակայելու արգելքը, նախաքննությունն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ Փաստացի տուժողները հայտնվել են անելանելի իրավիճակում, քանզի բացի իրենց պատճառված նյութական վնասից վերջիններս ստիպված են անցնել բանկային և դատական մի շարք բարդ գործընթացներով։ Ուստի հորդորում ենք չվստահել անձնական տվյալներն անգամ հարազատներին և զգոն լինել հանցավորների թիրախում հայտնվելու վտանգից խուսանավելու համար։ 24-ամյա երիտասարդը կապել է օտար երկրյա քաղաքացի հանդիսացող կնոջ ձեռքերն ու ոտքերը ու գումար պահանջել, որից հետո վերցնելով կնոջ բանկային քարտը հեռացել է։ Քարտից որոշակի գումար կանխիկացնելուց հետո նա ետ է վերադարձել բնակարան, ազատել ձեռքերն ու դիմել փախուստի։ Դեպքի մանրամասները բացահայտել են Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Մարաշի բաժնի ծառայողները։ Ապրիլի 3-ին 911 ծառայություններ զանգահարել 24-ամյա օտար երկրյա Միկին և հայտնել հանցագործության մասին։ Հաղորդումը փոխանցվել էր ոստիկանության կենտրոնական բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր։ Կինն իրավապահներին պատմել էր, թե դուրը թակել է անհայտ մի տղամարդ ներկայանալով հարևան, մոտեցել է լոգարանին, հետո կապել իրեն և գումար պահանջել։ Գումար չտալուց հետո ինքը վերցրել է բանկային քարտ, հեռացել է Ալեք Մանուկյան փողոցում, կախիկացրել է բանկային քարտի գումարը, հետ վերադարձել տուն, ազատել է ձեռքերը, սակայն ոտքերը կապված վիճակում թողնելով հեռացել էր։ Քրեական ոստիկանության գլխավոր և Երևան քաղաքի վարչությունների ծառայողների օգնությամբ կենտրոնականի ոստիկաններին հաջողվեց պարզել կատարողի ինքնությունը։ Համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ապրիլի 4-ին ժամը 11:55-ին 24-ամյա կասկածյալը Հրաչյա Քոչար փողոցում հայտնաբերվեց, ավազակություն կատարելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նշված ազանգը ստանալուց հետո անմիջապես օպերատիվ խմբով մեկնել ենք դեպքի վայր, կատարել ենք բոլոր հնարավոր օպերատիվ հետախուզական միջոցառումները, որից հետո պարզ է դարձել, որ նշված արեկը կատարել է 2000 թվականի ծնված ազգությամբ հայ մի քաղաքացի։ Վերջինիս ապրիլի 4-ին ավազակային հարձակում կատարել հիմնավոր կասկածանքով Երևան Քոչար 12 հասցեից ձերբակալիվ տեղափոխել ենք ոստիկանության Մարաշի բաժամունք, վերջինս խոստովանելի կատարված արարքը։ Երիտասարդը ներկայացվել է քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Յուրաքանչյուր շաբաթ զարմանում եմ մեր կողմից հեռարձակվող նյութերի անմարդկային և դաժան դեպքերի նկարագրություններից։ Զարմանում եմ ու թվում է, որ այլևս որևէ բան առավել չի զարմացնի, քան այս դեպքն է, բայց հաջորդ շաբաթ նույն զգացողությունը կրկնվում է։ Ու հասկանում եմ, որ մարդկային անհանդուրժողականությունն ու ատելությունը մարդկությանը տանում է դեպի անդունդ։ Կործանվում ենք իրար կործանելով ու ուշքի չենք գալիս, ցավոք։ Ավարտեմ կրկին անգամ հիշեցնելով, որ մենք շարժվում ենք հանցանքի հետքով։